Բարի երեկո, եթերում Post-Scriptum հաղորդաշարն է եւ սիրով ներկայացնում եմ իմ հյուրին, իմ հյուրն է շատ սիրված դերասան, լավ ընկեր, լավ մարդ Ռաֆայել Երանոսյանը։ Բարի երեկո։ Բարև, բարև Գայանե ջան։ Անչափ ուրախ եմ քեզ օտարաթերում կրկին տեսնելու եւ առավել եւս ուրախ եմ, որ հնարավորություն ունենք այս հարթակում հանդիպելու եւ մի փոքր այլ ձևաչափով ներկայանալու հանդիսատեսին։ Նախ ես եմ շնորհակալ հրավերի համար, Գայան ջան, շատ ուրախ եմ քեզ եւս մեկ անգամ տեսնելու, որովհետեւ ամեն անգամ այստեղ գալը իմ համար դարձել է ավանդույթ, որ ավելի շատ հիմա կարոտում եմ ընկերներիս, դրա համար եմ գալի, իսկ ամեն անգամ գալով քեզ տեսնելով, ասես գեղեցիկ, ասես լուսավոր, ու ամեն անգամ տեսնելով, որ քո մոտ ինչ-որ մի բան այնպես առաջ է գնում, հաղորդումներ, նոր այնպես իրավիճակ, նոր ինչ-որ բաներ, ես անձամբ անկեղծ եմ ասում, ուրախանում եմ, ու շատ շնորհակալ եմ, որ այսօր արդեն քո հաղորդման հյուրն եմ, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի, ես էլ կլինեմ մաքսիմալ անկեղծ ավտան։ Երթում եմ ապայարը։ Այո, ես չեմ կասկածում, մի քիչ անգամ մտավախություն ունեմ այդ անկեղծության։ Չէ, չէ, չէ։ Չէ, չունեն խնդիր։ Չափի մեջ։ Մենք որ սա հերոստատեսությունը եւ մեզ դիտում են երեխաներ, ծնողներ, ամեն ինչ կլինի չափի մեջ, մենք գեղեցիկ շփվենք, գեղեցիկ։ Մի խոսքով լավ տրամադրություն, հուսով եմ, որ սիրելի հերոստատիտող այսօր լավ տրամադրություն ապահովված է։ Լավ, քանի որ խոսում ենք չափի զգացողությունից, ուզում եմ միանգամից անդրադառնալ այն մոնո ներկայացմանը, որով նախորդ IT ժամանակ հանդես եկակ այստեղ, որ մարդիկ ընդունեցին եւ ընկալեցին շատ ջերմ իրենց սրտին մոտ, որովհետեւ կարծես թե յուրաքանչյուրի սրտից էիք խոսում։ Ես տենց ծնվել եմ յուրաքանչյուրի սրտից ինչ-որ մի բան ասելու համար, Գայանե ջան։ Ուրեմն ներկայացում ունենք, տրաֆիկ ներկայացումներ, ինքը արդեն մոտավորապես 1 տարի 5 ամիս ինքը մնաց Թաթերաբեմում եւ անցավ պատմության գիրկը։ Ինքը արդեն անցավ պատմության գիրկը, ինչու՞, որովհետեւ մենք ինչքան որ պետք է չնայած սիա պահանջարկը միջև առ այսօր էլ կար, ես նույնիսկ միացյալ նահանգներ գալուց առաջ այնտեղ դրեցի 3 ներկայացում եւ 3 ներկայացումը շատ արագ սպառվեց տոմսերը, լեպլեցուն դալիշները միշտ Հայաստանում ապահոված էր, դե այդ ներկայացումով արդեն ես Հայաստանում, միացյալ նահանգներում, Եվրոպայում, Ռուսաստանում, նույնիսկ Վրաստանում ես հանդես եկա ու հասկացա, որ արդեն ինքը լավն է, ինքը մեկ այլի պահանջարկը կա, բայց ավելի լավ է իրան տենց այդ պիկի վրա իրան ասես ցտեսություն ու արդեն սկսես նոր բան անել։ Հիմա արդեն պատրաստվում ենք նոր ներկայացման, այստեղ եկել եմ հիմա հիմնականում ավելի շատ հանգստանալու, որովհետև նախ ընկերոջս հարսանիքին եմ եկել, հարսանիք եմ հրավիրված, առաջին անգամ միացյալ նահանգներում հրավիրված եմ ընկերոջս հարսանիքին, եկել եմ ավելի շատ հարսանիքի հետ կապված, համել հանգիստը կհամատեղեմ, հանգստանամ ու գնամ Հայաստան, որովհետև արդեն ապրիլի 10-ին կամ 15-ին երևի թե կլինի նոր ներկայացման պրեմիերան։ Նոր ներկայացումից կխոսենք քիչ անց, վերադառնանք կրկին նախորդին, բայց չեմ ուզում խոսել նախորդ ներկայացումից, այլ ուզում եմ խոսել մեկ այլ բանից։ Այն ժանրը, որով դուք հանդես եք գալիս, բավականին դժվար է, շատ ճկուն է, բայց ամեն դեպքում մարդիկ դժվար են ընկալում։ Շատ նուրբ հումորը հաճախ չեն ընկալում, իսկ շատ գրահիկ տարբերակները եկան այն պահին, որ կան սահմաններ, որոնք անթույլատրելի են։ Ինչպես եք զգում այդ սահմանը, ինչպես եք պահում եւ ով է ընդհանրապես ձեզ օգնում, որպեսզի դուք չանցնեք սահմանները։ Ասեմ, որ ես ճիշտ է բեմում մենակ եմ հանդես գալի, բայց բեմից այն կողմ, ոնց որ ասում եմ, կուլիսներում աշխատում են շատ մարդիկ։ Ընկերներս, կներեք Արմենը Վարդանյան, որը ինձ հետ համել սցենարի հետ համահեղինակն էր, Արմենը Վարդանյան եւ իմ կոլեգաները, ովքեր որ եղել են իմ ներկայացումներին կամ միջև փորձանել, որ միջև բեմ բարձանել, իմ ընկերները ինձ միշտ օգնել են յուրաքանչյուր տարբեր ժանրի մարդ միջև ներկայացումը, ես էսպես մի հատ բան ունեմ։ Միջև ներկայացման պրեմերան անելը ես տարբեր բնագավառի մարդկանց հրավիրում էի փորձերին։ Դպրոցներից է երեխաներ կանչում, ընկերներից կոլեգաներին կամ ինչ-որ քաղաքական գործիչ բան, տարբեր մարդկանց կանչում, ասում եկեք մի հատ փորձը ուղղակի նայեք, որ համել ես եմ։ Ու ամեն անգամ բոլորի կարծիքը հաշվի առնում, իսկ ես բոլորի կարծիքը հաշվի առնում։ Ես ասել դերասաներից չեմ, որ չէ, եթե ես անեմ, ուրեմն դա ճիշտ է, դա լավ, ես պետք է բոլորի կարծիքը հաշվի առնեմ, որովհետև ես խաղում եմ բոլորի համար։ Իմ մոտ հանդիսատեսը սկսում է 13 տարեկանից մինչև չեմ ասում ինչքան, որ մարդիկ ապրում են, աստվածստա երկար ապրեն, ու իմ համար շատ կարևոր է հանդիսատեսի կարծիքը։ Այս ներկայացումը, որ մենք արեցինք, մենք շատ բան ենք կրճատել այս ներկայացման մեջ, որովհետև նախ հիմա հանդիսատեսը ինչքան էլ, որ հանդիսատեսին ճանաչելա տարբեր
կերպարներում տարբեր ձևերով, չգիտեմ, 32-ում, կարգին սերիալում, տարբեր սիտկոմներում կամ մանրապատումներում, այս ներկայացման մեջ մենք պետք է անենք այնպես, որ հանդիսատեսը գար ու տեսնել մի հատ ուրիշ Ռաֆը, իր խոսքը, իր գրագիտությունը, իր ասելիքը, իր հուզմունքը, ինչի մասին ենք ուզում բարձրաձայնել, որովհետև դա իմ ամբիոնն է, ես այդտեղից եմ կարողանում ինչ-որ հարցերի մասին բարձրաձայնեմ։ Դրա համար մենք երկար աշխատեցինք այս ներկայացման վրա, տրաֆիկ ներկայացման վրա, մոտավորապես 7 ամիս, Գայան ջան, իսկականից մենք աշխատեցինք թե սցենարի հետ կապված, թե փորձերի հետ կապված, իրոք ինքը դժվար էր։ Հետո ներկայացումը ինքը ավելի շատ ընկավ տեղը մի 5 ներկայացում Հայաստանում խաղալուց հետո։ Ես արդեն հասկացա հանդիսատեսը որ հումորն ավելի շատ ընկալում, որ հումորը չի ընկալում, որ հումորը պետքա բացես, ծամես, տաս հանդիսատեսին, որպեսզի հանդիսատեսը հասկանա։ Մոտավորապես մի 5-6 ներկայացում հետո արդեն ներկայացում ընկավ իա, ասեմ, գծերի վրա ու տենց միշտ դեպլեցուն ու միշտ տենց հանդիսատեսը ոտնկա այս ծափարությունները ու ես գոհ եմ ու շնորհակալ եմ եւս մեկ անգամ։ Հարցը նաեւ այնպեսին է, որ շատ անկեղծ ներկայացում էր եւ հիմքում ընկած էր կարծես թե անձնական փորձը եւ այն մարդիկ, ովքեր իրական են։ Իրական են այդ մարդիկ, թե սցենարի արդյունքում են նրանք հայտնվել։ Պատմությունը լրիվ, ներկայացումը լրիվ ամբողջությամբ իրական էր։ Ես ներկայացումի մեջ, ովքեր որ չեն տեսել ներկայացումը, ասեմ, որ ներկայացումը լրիվ իրական փաստերի վրա էր գրված։ Նախ իմ գյուղի կյանքը, իմ ծնողների մասին, գյուղում իմ անցկացրած օրերի մասին, գյուղից ինչպես եկա քաղաք, քաղաքում ոնց հանդիպեցի մարդկանց։ Մենք հիմա շատ կարճ էքսկուրս ենք անցկացնում Ռաֆոյի անցածությունում, պետք է ասենք, որ գյուղից շատ ենս տրամադրված եկել էր քաղաք, զարմացած էր։ Շատ գյուղից զարմացած եկել էի քաղաք ու ինձ համար շատ անսովոր էր, որովհետև ես առաջին անգամ տեսա բանը, շենքից այն շենքը կապած լվացքի պարանները, լվացքը, որը իմ համար դա, չգիտեմ ինչ էր, էլի։ Ես այդ ներկայացման մեջ եմ այդ լվացքի մասին խոսում ու ներկայացման հիմքում ընկած էր հենց այս ամեն ինչ իրական էր, գրեթե ամեն ինչ եղել էր իմ կյանքում ու ես փորձեցի ու հիմա էլ փորձում եմ, որովհետև այսօր հանդիսատեսին դու ինչքան անկեղծ ես դինում, ինչքան դու քո մասին ես պատմում հանդիսատեսին ու այդ քո կյանքը նույնիսկ դու ներկայացնում ես հանդիսատեսին հումորով, ներկայացնում ես թեկուզ քո տխուր օրերը հումորով ես ներկայացնում, հանդիսատեսին դա դուր է գալիս։ Ես չեմ ուզում ինչ-որ ուրիշի կյանքը ես պատմեմ, որտեղ դա ուրիշի կյանքն է, իրավունք չունեմ մտնեմ ուրիշի կյանքի մեջ։ Դրա համար հիմնականում ես պատմեմ իմ մասին, դրա համար ես պատմեմ այն օրերի մասին, որը որ անցել է իմ հետ։ Խոսքնակ նույն այդ ներկայացմամբ, այս հաջորդ ներկայացման մեջ մենք գրել ենք լիքը բաներ, որոնք որ իմ ընկերներն էլ արդեն կան այդ ներկայացման մեջ, որոնց հետ որ ես ճանապարհ եմ անցել հյուրախաղերից կամ ինչեր ա եղել հետներս, մեզ ոնց են Ռուսաստանում բռնել, լիքը sense բաներ են պատմում, որ խոսքնակ մենք Հայաստանում աստղ ենք ճանաչված մարդ, բայց որ գրում ես մյա ուրիշտեղ բոյով գեշ տղային, կանեք եսո անդոն, մեզ sense պամիդոր ծախողի պամիդոր ծախողի մանդարին ծախողի դեմքով մեզ sense լիքը տես ոստիկանները կաննացել են, ինչ որ տարել են կաղմած բան, որտեվ անձնագրերը մոտնելս չի եղել, միջև զանգարել են, ընկերները եկել են մեզ այդտեղից համար, լիքը տես պատմություն, հա, ճամպրուկներն են ստուգել, մեր հետ էլ ա եղել, լիքը տես դեպքեր, փորձում եմ Գայան ջան, դրա համար տենց ավելի շատ պատմեմ այդ դեպքերը ու ոչ միայն պատմեմ ու գլոբալ այնտեղ պատմում եի ներկայացումից պատմում եմ իմ հայի տեսակի մասին։ Ահա, մենք ինչ արժեքներ ունենք, ձեր հասկանալով որն է հայի տեսակը։ Գիտես ոնց, նայ, լիքը հայ տեսակը մենք ինչքան էլ որ մենք ժամանակի մեջ ու ժամանակի հետ գնանք, մենք հայերս տարբերվող ենք։ Ահա։ Մենք ունենք մեր տարբերությունը, մենք ունենք մեր ավանդույթները, մենք ունենք, չգիտեմ, երրորդ բաժակից մեզ զգալ բոլորս բանը, Սասունցի Դավիթ եւ Վարդան Մամիկոնյան, մեր տեսակի մեջ կա դա։ Մենք խոսքի օրինակ, չգիտեմ, հասարակ մի հատ բաներ, մենք պետքա դա շատ ուրճացնենք, ցույց տանք, մենք մի հատ էս բան ունենք, չէ՞, ոչ բոլորի մոտ, բայց մենք հարևանի իննադու ինչ որ լիքը բաներ անում ենք, չէ՞։ Ու այդ տեսակը իրոք համ գովելի է, համ չէ, ըստիս։ Կամ հակառակը, հարևանի պատճառով լիքը բաներ չեն կանում։ Հա, հարևանի պատճառով, որովհետև ամոթ է, խայտառակ կլինենք, լիքը էս բաներ կա։ Մեր ավանդույթների մասին կան ավանդույթներ, որոնց որ ես դեմ եմ, կողմեմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես փորձում դրա մասին հումորով բարձրաձայնել։ Հանդիսատես կա անկալում ա ու ասում ա ճիշտ ես, հանդիսատես կա անկալում ասում ա չէ, դե բայց դե դրանից էլ ոնց կտրվենք, բայց դե չես կարա ասես, որովհետև 21-րդ դարն ա արդեն 2020 թվական ու լիքը բաներ կա, որ իրոք մենք պետքա դրանից մի քիչ ձերբազատվենք, շատ բաներ կա, որ մի քիչ պետքա ուրիշ ձև կամ գոնե մնանք դրանց մեջ, մենք մի քիչ փոխենք, գոնե փոխենք, չգիտեմ, օրինակ նույն բուրդ չփխելը կա դեռ, ինչ ես խոսում,
ոնց չկա, ես վերջերս նույնիսկ միացյալ նահանգներում, չգիտեմ դու սոցիալական ցանցերում ակտիվ ես, թե չէ, միացյալ նահանգներում մի հատ կնոջ ոսնիկաներ եկել։ Դա վերջերս չէր, բավականին շատ եղած պատմ։ Նոր եմ կարդացել, սոցիալացիան, որ եկել են հոգեկան հիվանդի տեղ, եկել են տարել են։ Հարևանների համար տարօրինակ է։ Հարևանների համար, ու ես այդ ներկայացման մեջ էլի ասում, նույնիսկ մենք տրաֆիկի մեջ ես խոսում եմ, որ մենք մատաղ են, նույն Լոս Անջելեսում մատաղ են արել, գարին օրնած աղը բերանը լցնելուց, հարևանները զանգել են, ասել են, այս հայրը գժվել են, գարի բերանը կակային են լցնում, չէ՞, այտենց դա բանը, օտար երկացիների համար դա մի հատ ուրիշ ձևի բան է։ Ես չեմ ասում, որ մենք այդ մատաղից պետք է կտրվենք, դա սուրբ բան է, մենք չենք կարա այդ մատաղը, մեր մատաղ պետք է արվի պարտադիր, եթե ինչ-որ մի հատ լավ բան լինում, մենք պարտադիր պետք է մատաղ անենք, փորձանքից պրծնենք, մենք պետք է մատաղ անենք, բայց կան լիքը բաներ, որոնցից որ իրոք, չգիտեմ, պետք է մի քիչ ձեռք ազատվել։ Ահա։ Հիմա չեմ կարող թվարկեմ ինչեր նա, որովհետև չեմ ուզում։ Մեկը կարող է կանանց հետ կապված, աղջիկների հետ կապված, տղաների հետ կապված, լիքը բաներ կային, որ կնիկը պետք է նստի տունը, կնիկը պետք է չաշխատի, բա տղամարդը ինչի համար է, բան։ Չէ, դու կինն էլ աշխատ, դու կինն էլ դուրս գա։ Ով ասե որ հայ կինը պետք է ինքը միշտ լինի խոհանոցում, ով ասե որ հայ կինը մենակ միշտ պետք է տանը ճաշեփի, ով ասե որ հայ կինը առատից ինքը մենակ պետք է երեխա պահի, մենա մարդ չենք նա ուզում ապրի։ Իսկ մենք հլու ունենք մեր մարզերում ունենք այդպես բաները, որ կնիկը պետք է նստի տունը։ Ինչի՞ նստի տունը, այդ մարդուն կյանքը տրված թողին, այդ կյանքը վայելի, ապրի ուրախանա։ Կինը միացած բանկա, չէ՞, մեր մեջ չեմ ասում բոլորը, բայց ունենք մի հատ այդ զանգված ունենք, որ հայ կանայք եթե ամուսնանում են, Всё, դա արդեն ես արդեն ամուսնացել եմ, արդեն պետք է տունը նստեմ երեխեքի հետ, բան, ու ոչ խնամքի են գնում, ոչ բան, չէ՞, թե խալաթով իրանք այդ կարտոֆիլը կրպելով ճահսես, կան ունենք մենք, հələ մեր դու հիմա զարմանում ես, ես էլ եմ զարմանում, բայց մեր իրականության մեջ կան այդպես մարդիկ։ Ես մի քիչ մարզերում մեր մոտ շատ եմ պատտվում, որովհետև ինձ հետաքրքիր է մարզերում մարդիկ ինչ ձև են ապրում, ինչ ավանդույթներ ա մնացել, ինչ են անում, ոնց են, որովհետև ես այդ ամեն ինչից քաղելով, այդ ամեն ինչը դարձել պատմություն ներկայացում։ Ես ուզում եմ ասել, Պաստորը, մենք մոտավորապես տեղեկացանք հաջորդ ստենդափի թեմաներին։ Չէ, հաջորդ ստենդափը, այդ ես ինչ ասեմ, դա արդեն անցավ տրաֆիկը։ Իսկ խոսելու ենք հաջորդ ստենդափը։ Հաջորդ ստենդափը ինքը կոչվում։ Եթե խոսելու ենք, կխոսենք կարճատև դաթարից։ Ես քո կյանքին մեռնա։ Մենք ունենք կարճատև դաթար, մնացեք մեզ հետ, որպեսզի լսենք հետագայում, թե ինչ նոր ներկայացումով է մեզ հանդես գալու Ռաֆայել Երանոսյան։ Մնացեք մեզ հետ։ Հաղորդման հովանավորներն են Greco Windows-ն Doors ընկերությունը, Cars for You ընկերությունը, Nicole Bakhti Aida Brenda Երկին բարի երկո, հիշեցնեմ, որ իմ հյուրն է Ռաֆայել Երանոսյանը եւ կարծես թե արդեն անդրադարձ ենք կատարում նոր ներկայացման թեմաներին, ինչի մասին է լինելու։ Երկրորդ ներկայացումը կոչվում է վերնագիրը, կոչվում է այսպես՝ էվոլյուցիա։ Էվոլյուցիան ու ինքը շատ խորը բան կա իր մեջ, որովհետեւ մենք այս անգամ էլի մենք ներկայացնում։ Բայց ծավալուն գաղափար է, կոնկրետ ինչ որ ուղղվածություն կա, թե ուղղվածությունը էլի կետերը շատ-շատ են, շատ-շատ բաների մասն ենք խոսում, որ էվոլյուցիան մենք պետքա մեր երկրի ներսում էվոլյուցիան մենք շատ չենք, բայց մենք աշխարհին տվել ենք մարդիկ, որոնք աշխարհի համար արել են էվոլյուցիա, հայեր։ Չգիտեմ, կլինի բանկոմատ են ստեղծել, ավտոմատ փոխանցման տուփ են ստեղծել, գունավոր հեռուստացույց, ամեն ինչը ստեղծել են հայեր աշխարհի համար էվոլյուցիա արնա։ Առաջին ֆենը իմ ինչայլոց հայկին է ստեղծել։ Ինչի դոլարի գույնը, լիքը բաներ կա, որոնք ու այնտեղ ես տենց սիրուն գրագետ ձևով այն գալիս մոտենում, որ մենք այդ մեր թամբալության, մենք թամբալ ենք եղել դիվանին նստած, բայց մենք աշխարհի համար, որովհետև թամբալ մարդը կարող է մենակ ավտոմատ կառավքով բան ստեղծի, որ ինքը էլ հնարավորն է հեշտ ապրի, մենք էլ մեր թամբալության հաշվին աշխարհին տվել ենք լիքը բաներ, ես էլ թեկուզ բանով, բայց մենք ներկայացնում ենք աշխարհին ինչեր ենք տվել, ոնց ենք արել աշխարհը դա ինձ ձևը անցալով։ Հիմա երկրորդ ներկայացում մենք ավելի շատ այնտեղ էլի լիքը թեմաներ կա խոսելու ենք, դե բնականաբար կարելի է դեմ գյուղի պատմություններից, ես էստեղ ավելի շատ մի քիչ բարձրաձայնում եմ խոսքը կենդանիների մասին, կենդանիների պահպանության մասին, բնության պահպանության մասին, ավելի շատ ի՞նչն է բերել Ռաֆայել Երանոսյանին նման գաղափարների, ես երբևէ չէի պատկեր իսկապես։ Այո, Գայանե ջան, արդեն մեծանում ենք։ Հիմա երբ որ դուք տարիքից խոսեցիք, ես չէի ուզում անդրադառնալ այս հարցին, բայց պիտի հարցնեմ, բա չեք հոգնել, որ ձեզ անընդհատ հարցնում են, բա երբ եք ամուսնանում։ Չէ։
Ես ինձ ասեմ, Գայանե ջան, եթե ինձ 24 ժամ չհարցնեն, եթե ես ամուսնանալու, խոսքը դա 25-րդ ժամը, 24-րդ ժամ, եթե չհարցնեն ինձ, Ռաֆո ջան, եթե ես ամուսնանալու, 25-րդ ժամում կամուսնանամ։ Ինձ թվում է, ձեզ հենց այդ հետաքրքրությունը, որ կհարցնեն թե չէ, դա էլ պահում է։ Ինձ դա պահում է, բայց երեք աստված առաջ կա իմ կյանքում մեկը, ում հետ որ ես շփվում եմ։ Այսպահին շատ աղջիկներ հիասթափություն ապրեցին, սպասելով մեր ուզում են մի բաժակ ջուր տվող գոնե լինի։ Երևի թե այս տարի աշտանը աստված առաջ ամենից բարի աջող ավարտվի, այս տարի աշտանը երևի թե կամուսնանա։ Երևի թե, դեռ չգիտեմ ոնց կլինի։ Աստված առաջ, որովհետև այս տարի շատ պլաններ կան, շատ նախագծեր կան, թե ներկայացման հետ կապված, թե ֆիլմերի հետ կապված, թե բայց անձնականը կարծում եմ պետք չէ։ Անձնականը պետք չէ, որովհետև արդեն համել հերիք արդեն ժամանակն է, արդեն ասում եմ որ ջահելությունը ապրեցինք, այն որ երիտասարդությունը, պատանեկությունը ապրեցինք, վայելեցինք, քաղեցինք, ամեն ինչ տեսանք։ Արտաքինից էլ է զգացվում որ արդեն ժամանակն է։ Արդեն հա, դա զգացում է, չէ՞, արդեն նստում եմ, խրճտում եմ, չէ՞, դա զգիշ բանը կունես տանում է, բանը ձերկես դողում արդեն։ Չէ, ես մեկը ինձ միշտ երիտասարդ զգում եմ։ Ինչքան էլ որ ես մեծանամ, ինչքան էլ որ ամեն տարի խոսքնակ այս տարի մի տարի էլ մեծացանք, ըստի smart ինքը պետք է հոգով ինքը հասկանա, որ ինքը ծերացել է արդեն, թե հոգի երիտասարդա, ուրեմն դու տենց ապրես։ Լավ, բայց իսկապես ի՞նչն է կայց հանդիսացել, որ նման թեմաները դարձել են հետաքրքիր հենց ձեզ համար։ Մի օր ուրեմն նստած էինք ընկերներով, երբ որ խոսում ենք իմ առաջին ներկայացմանը հրավրել էին տաղանդավոր ընկերներին, իմ բնակավարի, նստած էինք, խոսում էինք ու իմ ընկերներին, շատ իմ ավակ ընկերներ էլ, ինձ միա շատ լավ բան ասին, ասեն Ռաֆո ջան, իրոք քո արդեն ժամանակն էր, որովհետև դու թեմաների մասին էիր խոսում, որոնց որ դու կարող ես իրավունք ունենալ անդրադառնալու, որովհետև նախ արդեն տարիք դա դրան թույլ տալի։ Հաջորդ ներկայացում արդեն դու պետքա լինես այդ նույնիսկ այդ հումորով, այդ երգով, այդ պարով, այդ նմանակումներով դու պետքա մեր իրականությունը ցույց տաս ու պետքա բարձրացնես այն հարցերի մասին, որոնք որ այսօր հուզում է թե քեզ, թե հանդիսատեսին, թե հեռուստադիտողին։ Ու այսօր մենք որոշեցինք, որ արդեն ճիշտ է, մեկ տարի էլ մեծացանք։ Ու լիքը թեմաներ կան, որոնց մասին որ ես չեմ խոսում, ոչ հեռուստատեսությամբ, ոչ սոցցանցերում, ոչ ինչ-որ գնում ինտերվյուներ եմ տալի։ Իմ ամբիոնը, իմ բեմնը ինձ հուզող բոլոր հարցերի մասին, ինչը հուզում է, ինչը կապված է իմ երկրի հետ, իմ հող ու ջրի հետ, իմ բնության հետ, մեր տարածաշրջանի կենթանիների հետ, մարդկանց հետ, ինչը որ ինձ հուզում է, բեմը դա այն ամբյոնն է, որտեղից որ ես կարողանում եմ 1 ժամ 40 րոպե դրա մասին բարձրաձայնեմ։ Ու ես դրա իրավունքը ունեմ։ Բեմից փորձում եմ այդ ամենը ինչը իհարկե հումորի տեսքով, նմանակումներով, ինչ որ բաներ, շատ լուրջ թեմաներ, բայց հումորի բանով, որ ասում եմ հումորի ձևով բարձրաձայնել, որպեսզի ու գիտես ինչ հաճելի էր, երբ որ դու ներկայաց, երբ որ ես բարձրանում եմ բեմ ու ներկայացման մեջ ինչ-որ բաների մասին խոսում, հանդիսատեսը խնդրում է դրա վրա, շատ բարձր քահկածի ծաղում է, բայց հետո ներկայացումից հետո ինքը գալիս է այնս գրկում, ասում է Ռաֆո ջան, շնորհակալություն, ասում է ճիշտ է, մենք դու ունես իրանը, որ մենք ծիծաղում ենք, ասում է, բայց դա մեր իրականությունն է, դա իրոք ցավալի է, բայց դու ունես այդ մտածում, որ մենք ինքներս մեր վրա խնդում ենք։ Ու ես երկրորդն եմ, ես փորձում եմ այնպես անեմ, որ պեսի հանդիսատեսը գա, համ ինքը ուրախանա, լիցքա թափվի, էներգիան ստանա, բայց գոնե գնալուց դալիճից ընդհանրեն եթե 10-15% մտածի մի քիչ վաղվա օրվա համար, ինձ թվում է տեղ արդեն ես կլինեմ հաղթած։ Ստենդափը ոչ է, իբրև դերասան, մենք կարող ենք համարել էվոլյուցիա, որովհետև դուք բավականին հետաքրքիր ուղի եք անցել, ներկայացումներ, հեռուստաֆիլմեր, սքեթչեր եւ ի վերջո ստենդափ։ Կուտակվել էր մեջս։ Ես իմ առաջին ներկայացման մեջ էլ ասեմ, ու այնքան էր կուտակվել մեջս, որ ես ուզում էի կիսվել հանդիսատեսի հետ։ Երբ որ դու խաղում ես մի քանի հոգով, ինքը մի քանի հոգին չեն կարա այն ինչը որ կոմաս, այն ինչը որ դու ես ուզում ասես, մի քանի հոգին չեն կարա ասեմ, որովհետև եթե ես ասեմ հիմա, չգիտեմ, Գայանե ջան, դու ես բանը ասա, դա կլինի որ Գայանեն ասում, ոչ թե Ռաֆոն։ Ռաֆոյի այն ցավալի կողմը, հուզող կողմը, դա ասում է Գայանեն։ Չէ, ես էլ դրա հնարավորություն ունեմ, փորձեցի, հետո էլ հասկացա, որ այտենց բան փողը շատ էր մնում, Գայան ջան, մենակ։ Համել այդ ժամ 40 րոպեն խոսքնակ ես հասկացա, որ ես մենակ բեմում կարողանում եմ մի քանի կերպար խաղալ ու 1 ժամ 40 րոպե կարողանում եմ բեմում երգել, պարել, ասմունքել, նմանակումանել ու լցնել բեմը, ու լցնել բեմը։ Բայց մենակ լինելու հետ կապված հարց ունեմ։ Մենք բոլորս սովոր ենք, որ դու երբևէ մենակ չես, քեզ հետ միշտ կա անդոն եւ առանց անդոյի մի տեսակ տարօրինակ է, Ռաֆոն պետք է գա ներկայացումով եւ կարդում ես ընդամենը Ռաֆայի անունն է գրված, անդոն չկա։ Անդոն իմ հոգում է միշտ, ցավոք։ Ես գիտեմ, որ անդոն հոգում է, բայց մասնագիտական առումով, որ դուք սովոր եք, որ անդադ կա կողքիդ
կերպար էակ, որը լցնում է, ինչ-որ փոխում է, գույն է տալիս երանգ եւ այլն եւ այլն, լինելով բեմի վրա մենակ առաջին փորձերի ժամանակ, կար կարիքը զգացում էր, որ անդոն պակասում է։ Գիտես ոնց, չէ, շատ անկեղծ եմ, էլի ասեմ, չէ, ինչի, որովհետև անդոն նախ, գներեք, անդոն նախ փորձերի ժամանակ կար միշտ, Անդոն չէր պակասում, փորձերի ժամանակ կար, Անդոն երբ որ ներկայացումներ չի ունենում կամ ինչ-որ նկարումներ չի ունենում, միշտ ներկայացումներից ներկայգտնվում էր, որովհետև այնտեղ Անդոյի մասն էլ է խոսում, ու ամեն անգամ ինքը գալիս էր, որպես այդ ծափերը ինքը ստանար, որտեղ ուզում եմ ծափանենք, իմ շատ լավ ընկերոջ է Անդոյն, ու Անդոն էլ մեր բալկոնից կանգնում էր, ինձ ասում, արդեն ասես մի հատ ծափանում էր, ասում էր լավ Անդո ջան, ըստի, որովհետև այսքան քեզ այնպես մի քիչ շատ է, էլի, որ այդպես ծափեն տալի, Անդոն միշտ կա։ Այնպես է, որ եթե ես բեմում մենակ եմ, կամ ինչ-որ առանձին ինչ-որ մի հատ բան անում, դա չի նշանակում, որ ես ու Անդոն կռվել ենք իրար հետ ու իրար հետ ոչ մի բան չենք անում, չէ, Քավլիցի, ես ու Անդոն ունենք իրար հետ պրոյեկտներ, ես ու Անդոն իրար հետ անում ենք տեսահոլովակները, ու հիմա ինչ-որ մի հատ նախագիծ կա, որի հետ քննարկում ենք, որ կարող է եւ հալալ զուլալ մեր այն պերսոնաժները, որ մենք ունենք, որը որ շատ սիրված էր, հալալ զուլալով ինչ-որ շոուի ապրածն ինչ-որ բան լինի։ Արդյոք իրենց դարաթյան ապրել։ Չէ, հասկանում եմ, հալալն ու զուլալը ակտուալ են միշտ, որովհետև իանք խոսում են այն բաների մասին, որով իրոք էլի այսօր ուզում եմ, որ այսօր մեր իրականության մեջ այդ հալալ զուլալներից լիքը կա ցավը տանում, շատ կան։ Հալալ զուլալներ շատ կան մեր իրականության մեջ, ու մենք ուզում ենք իրանց բանը այտենց ոչ թե ներկայացում, այլ ավելի շոուի բանով, քանի որ մենք ունենք նաև երգեր, համալի բանը նմանակումներով ես ու Անդոն երկում ենք, չէ՞։ Հիմա ինչ որ այդպես պրոյեկտ կա, որը որ մտածում են գրվում արդեն ինչ որ ֆինանսավորողներ կան, որոնք որ պետքա ներդրում անեն մեր երկերի հետ կապված, հալար զուլալով ինքը լինի 1 ժամ, ժամ 10 րոպեանոց ինչ որ մի այս շոու, ինքը լինի երաժշտական շոու ծրագիր։ Հալար զուլալը ոնց որ համ վիդուշի են այդտեղ, հաղորդավար, հանդիսավար, ինչ որ բաների մասին խոսում են, երկում են, նորից խոսում են ինչ որ բաների մասին, խոսում են, երկում են, էլի ինչ որ բաների մասին։ Տեսնենք, դա լինի անգամ որ թղթի վրա գրված ինչ որ մի բան է, բայց դա երբ իրականություն կդառնա, ես դեռ չգիտեմ։ Եթե խոսենք երբարների մասին, ինձ համար հաճելի հայտնագործություն էր, երբ ես տեսա ձեզ ներկայացման դրամատիկ ներկայացման մեջ, իբրև հերոս, և այլ կողմից ձեզ ընկալեցի, իբրև դերասան, իբրև ինչ հոգեհարազատ է արդյոք այդ ոճը, և դժվար չէ մեկ վիճակից տեղափոխվել մեկ այլ աշխարհ։ Հեշտ բան ընդհանրապես կյանքում։ Մարդիկ ընկալում են ձեզ նման դերերում, թե իրենք սովոր են, որ դուք պետք է կատարանեք։ Փորձում եմ կոտրել այդ կարծրատիպը։ Ես մասնագիտությամբ դերասան եմ, ես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը, ու ես իմ մասնագիտության մեջ փորձում եմ անել այն, ինչը որ կապված է իմ մասնագիտության հետ, ինչքան ժանր կա, ես պետքա փորձեմ։ Ոչ մի բան ինձ հեշտ չի տրվել, Գայանե ջան, նույնիսկ այսօր, եթե ես բարձրանում, եթե ես նմանակում եմ անում, որը որի մոտ շատ լավ է ստացվում, նույնիսկ այդ ես անում եմ դժվարությամբ, հոգնում եմ, ջղայնանում եմ ինքս իմ վրա, փորձերի ժամանակ կարող է ռեժիսորի հետ կռվենք, լիքը բան, հեշտությամբ ոչ մի բան չի տրվում։ Նույնն էլ է դրամատիկ դերերն են, որոնք որ ես շատ եմ ուզում, խաղաղ ոչ թե դրա համար, որ նայեք ես համել դրամատիկ դերեմ, չէ, ես ուզում եմ փորձեմ համել դա։ Ու փառք Աստծո, հանդիսատեսը գալիս է, էլի նայում է, ինքը ճիշտ է, ինքը գալիս է, մեկ ուզում է տեսնի, մեկը տենում է ընթացքում մի հատ ուրիշ դերասան, ինքը իր մեջ էվոլյուցիա է ապրում, ու հետո գալիս է, ասում է Ռաֆո ջան, ասում է իրոք ապրես, ասում է իրոք դու մեզ մի հատ ուրիշ տեղ էլ տրար, մենք ուրիշ բան ենք եկել քեզանից տեսնելու, բայց դու մեզ մի հատ ուրիշ տեղ էլ տրար, ու դա ինձ հաճելի է, որ դու դերասան ես, ու դու պետքա փորձես տարբեր ժանրեր, թե դրամատիկ, թե հումորային, թե երգես, ըստիս դերասանը պետք է ոշտված լինի բոլոր կետերով, ինչ որ անդրաժեշտ է դերասանին։ Ես չեմ կարողակի մենակ այտենց ամբողջ օրը նստեմ սերիալներում ու լացեմ ու ասեմ, վայ, ես ինչ լավ ես դու լացում։ Չէ, ես պետք է համ լացեմ, համ ես պետք է ուրախացնեմ, համ ես պետք է ծիծաղեմ, համ ես պետք է երգեմ, համ ես պետք է պարեմ, որովհետև այդ շնորհքն ու այդ տաղանդը ինձ թվում է իվերուս տրված է ինձ, ու ես քանի դեռ ոտքի վրա եմ, քանի դեռ ուժ ունեմ, քանի դեռ կարողանում եմ ինչ-որ բան անել, ես պետք է դրանք լրիվ փորձեմ։ Ես պետք է անեմ դա, ու ոնց չի, որ ես եմ անում, եթե չեմ կողմնորոշվել, ես ուղղությունն այնց հոգեհարազատ, թե ես ուղղությունն այնց հոգեհարազատ, ինձ բոլոր ժանրերն էլ հոգեհարազատ են, ու ես փորձում եմ բոլոր ապսեներից համտեսել։ Ստենդափ ժանրը չի բերում նրան, որ դուք ունեք առավել սուր աչք և յուրաքանչյուր իրավիճակ արդեն միանգամից նայում եք իբրև սցենար։ Այդ դեպքում ձեզ կյանքում չի խանգարում այդ վիճակը, երբ որ դու միանգամից աշխատում ես, եթե դու գտնում ես իրավիճակում, բայց քո ուղեղը աշխատում է, արդեն դու բեմի վրա պատկերացնում ես այդ իրավիճակը ինչպես կարող է ներկայացնել։ Հակառակը, դա ինձ ավելի շատ օգնում է։
Ինչի, որովհետև այսօր օգնել ուծում տալ իրավիճակին։ Այսօր ես խոսքն եք հաջորդ ներկայացման սցենարը, միջև արդեն որ պետքա գրեինք, հաջորդ ներկայացման սցենարը իմ ներկայացումների հետ կապված հանդիսատեսի հետ, մարզերում պատտվելով, մարդկանց հետ հանդիպելով, հանդիսությունների ժամանակ արդեն այդ պերսոնաժները, այդ կերպարները, այդ հումորը, այդ խոսքը, այդ ինչի մասին որ դու պետքա բարձրացնես, արդեն մտածում եմ լսում եի կոմպիս մեջ։ Ու ամեն անգամ թեկուս կլիներ հարսանիքը, երբ որ վարում կամ ինչ որ մի հատ գնացել էի մարզերում ներկայացում էի խաղում ու ինչ որ մեկի տան ինձ կանչել էին պատիվ տալու հայավարի գնացել այնտեղ այդ իրանց կոնֆլիկտ, իրանց խոսակցություն ու որ ես բանը հեռախոսի մեջ գալասավայով գրում եմ արա սենս բան, հետո այդ ամենը դարձնում ես իրականություն ու մարդ գիտի որ դա իրական արդեն, որ ինքը գալիս է նստում է, ինքը գիտի որ այդպես բան, եթե եայտ չի եղի, ես հարևանի հետ եղել եմ, ինքը հասկանում է որ ես արդեն բեմից ոչ մի հորինված բան չեմ խոսում, ոչ մի հորինված բանի մասին չեմ բարձրաձայնում։ Ու այսօր դրա համար էլ երևի թե դալիստները լեպլեցուն են ու ասես մի հատ բան կա, չէ՞, մեր Ենգի Բարյանի ֆիլմը, որ ինքը երբ որ հասկանում է որ ինքը արդեն սպառվել է, ինքը ոչ մի բան չի կարողանում, ինքը դուրս է գալու ու սկսում է պատտվել փողոցում ու այդ մարդկանց այդ իրականությունը ինքը բերում հանումը բեմ։ Ու այսօր ես էլ այդպես փորձում եմ այն ինչի մասին, շատ եմ շփվում տատիների ու պապիների հետ, երբ որ գնում եմ մարզերը։ Ունենց պատմություններ են պատմում, ինենց հետաքրքիր պատմություններ են պատմում, որ իրոք դա մի հատ ամբողջ կյանքը։ Իսկ եթե դու դրա մասին չբարձրացնես, դա դու թղթի վրա չգրես ու դա չմնա որպես արդեն քո համար ինչ-որ գան, որտեղ դա իրոք գանձ է իմ համար։ Եվ անմահություն է այդ մարդկանց համար։ Ու այդ մարդկանց, երբ որ դու հետո հրավիրում ես ներկայացման, իան գալիս են, գիտեմ, վայ Ռաֆո ջան, դու մեզի խայտարականացրել, ասեմ հանգստացեք, ասեմ ոչ մեկ չգիտի, որ դա ձեր հետ է եղել։ Էդի ոչ մեկ չգիտի, էդի գիտեն, որ խոսքնակի իմ հետ է եղել կամ ինչ-որ եթե ես պատմեմ, դրանք վայ հանգստան, մեր անունը ոչ ես տալի, որ դու չէ, ձեր անունը ինչի՞ պիտի տամ, ինչի՞ ասեմ, մեր գյուղը, մի հատ ազգային շտատի բանկա, ես բանկա, չէ, չեմ տալի, ասեմ։ Ու փորձում եմ այդ ամեն ինչը հիմա էլ քաղել, վերցնել, գրել ու հրամցնել հանդիսատեսին, որովհետև հանդիսատեսին արդեն այսօր հանդիսատեսին 21-րդ դարի հանդիսատեսին չես կարող խոսես, չես կարող հորինված բաների մասին խոսես, պետք է հանդիսատեսի հետ խոսես իրականության մասին, պետք է հանդիսատեսի հետ լինես մաքսիմալ անկեղծ, որովհետև այսօր ինչքան էլ որ ասեն ժամանակները փոխվել է, դե ես են ուզում ասել, ու չէ, հասկացավ հանդիսատեսը, հասկանում է որն է լավը, որն է վատը, ինչն է գրեհիկ, ու արդեն հետո ինձ էլ մի տեսակ չի ասում, ես ենեմ բեմից ինչ-որ գրեհիկ բաների մասին խոսամ։ Ջայլ ժամանակ կարող է եւ անեի դա, որովհետեւ ջայլ էի, կարող անասուն էի, որովհետեւ անասուն չի հասկանում, բայց այսօր արդեն տարիքս էլ չի տալի, որ ես ենեմ բեմից խոսքը օրինակ գրեհիկ բաների մասին խոսամ, որովհետեւ երեխաներ են։ Ռաֆոյի էվոլյուցիայից կշարունակենք զրուցել կարճատև դադարից հետո, մնացեք մեզ հետ։ Հաղորդման հավանավորներն են Greco Windows-ն Doors ընկերությունը, Cars for You ընկերությունը, Nicole Bakhti Aida Brenda Եթերում կրկին Postscriptum-ն է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է Ռաֆայել Երանոսյանը։ Եվ քանի որ մենք այսօրվա երեկոյի ընթացքում այդպես անդադ խոսում ենք էվոլյուցիայի մասին, ուզում եմ հասկանալ էվոլյուցիա գաղափարը, որը դուք վերցրել եք եւ օգտագործում եք։ Ամեն դեպքում կարծես թե ամեն ինչն է հիմա էվոլյուցիա ապրում, եթե մենք խոսենք հայազգի մասին, մտածողության եւ փոփոխությունների։ Ինչը դուք կփաստեք։ Ինչի՞ ես կփաստեմ։ Ֆու, չգիտեմ, որտե՞ս մի անգամ էս ոնց պատասխանեմ, որ համ ժամանակի մեջ կարողանամ տեղավորվեմ, համ էլ տենց հանդիսատեսին ավելի բան լինի, հասանելի լինի։ Երևի թե դրա մասին ավելի շատ կասեմ, երբ որ գամ հյուրախաղերով միացյալ նանգներ ու ունենամ 1 ժամ 40 րոպե հանդիսատեսի հետ շփվելու արդեն բեմից, երևի թե այդ մասին ավելի շատ կասեմ այդ ժամանակ։ Ինչը ես կփաստեմ, շատ բաներ կա, որոնք որ ես կփաստեմ, շատ-շատ բաներ կա, որոնց մասին ես կխոսեմ ու կփաստեմ, բայց ցավոք ժամանակն է կարճ, դրա համար չեմ կարա շատ այնպես ասեմ, ինչի մասին կփաստեի կամ ինչի մասին չեմ։ Արդեն 3 րոպե խոսենք փաստելուց եւ ոչինչ չենք փաստել։ Կխոսեմ ավելի շատ երևի թե դրա մասին ներկայացման ժամանակ, որովհետեւ շատ էլ չեմ ուզում ճակերտները բացել։ Սիրում եմ ասեմ, ասես կայծը տալ ու չխոսել դրա մասին։ Լավ, գեղարվեստական ֆիլմ նոր սպասենք։ Այո, այս տարի ունենք ես ու Անդոն։
Ահա։ Ունենք նոր ֆիլմ, որոնք որ արդեն նախապատրաստական աշխատանքներ են գնում են եւ երևի թե սեպտեմբերին մենք կգնանք նկարահանումների, նկարահանումները լինելու են Շրի Լանկայում, ոչ Հայաստանում։ Հետաքրքիր է, ինչ գաղափար։ Ֆիլմը հայկական Ռոբինզոն։ Մարդ, որ ընկնում անմարդը։ Հայկական Ռոբինզոն Շրի Լանկայում, հետաքրքիր է։ Մարդ, որ ընկնում անմարդաբնակ կղզի եւ հանդիպում է այնտեղ ուրբաթին։ Ուրբաթը բնականաբար լինելու է Անդոն։ Ու երևի թե այս տարի սեպտեմբերին մենք կնկարանանենք ֆիլմը, հիմա նախապատրաստական աշխատանքները գնում են բանակցություններ Շրի Լանկայում այնտեղ իրանց կոմպանիայի հետ։ Փետրի վարին կամ երևի թե մարտին կլինի արդեն մեծ պրեմիերա էկրաներին ու արդեն հերոստատիտողը հանդիսատեսը արդեն հնարավորություն կունենա դա դիտելու։ Ուն գաղափարն է եղել։ Ինչի՞ եմ զարմանում, ինչի՞ եմ հարցնում, պետք է պես էլ մտածեի միանգամից։ Այդպես հարցեր որ տալիս ես մի հատ իշի նախ Անդոյի դեմք է։ Ու իշի ոնի քի կարում էլ մտածի, որովհետև ինքը ինչքան որ մտածում է, ինքան ինքը չի մտածել, անում դրա համար մենք Անդոն ասենք Անդո ջան, դու մի մտածի։ Գաղափարը իմն է։ Բայց մի օր կգա, չէ՞, Անդոն էլ էստեղ կլինի, նստած ինքն էլ կխոսի։ Չէ, չէ, Անդոն չենք ուզում շատ Հայաստանից դուրս անենք, որովհետև չենք ուզում ամել դրսում, բանը, էստեղ դրսում տեսնեմ, որ մենք հայերս ինչքան են գեշ։ Ահա։ Անդոն թմնա Հայաստանում, որովհետև ես չեմ ուզում էլի Անդոյին էլ շատ անենք դուրս, ինքը Հայաստանում ապրի լավ, այլ ընդդեմ գոնե բանը աստղա։ Մենք գիտենք։ Անդոն գոնե աստղա, ճակերտների մեջ դա գեշ բոյով քաչալ տերորիստի նման մի հատ ինչ որ բանը։ Մտա աղացումը իմներ։ Փորձում եմ ես ֆիլմի մեջ համել որպես պրոդյուսինգով զբաղվել։ Սա առաջին փորձն է։ Առաջին փորձն է։ Փորձում եմ, դե փորձություն փորձեր շատ են եղել, այս տարիների ընթացքում շատ փորձեր են եղել, բայց այս ֆիլմում ավելի շատ փորձում եմ հիմա պրոդյուսինգով, փողերը հայթայթելով, կապեր հաստատելով, տեսնելով ինչա ոնց է։ Բնականաբար այդ ամենը չի մեծ ինձ օգնում են ամելի իմ ընկերները, ովքեր որ հասկանում են այդ գործից։ Բայց թու այս պահի դրությամբ ամեն ինչ գնում է շատ հրաշալի, բանակցությունները արդեն գնում են, երևի թե ապրիլի կեսերին մենք մեկնենք Շրի Լանկա, այնտեղ արդեն տեղանքը նայելու, տեսնելու, նկարահանելու մի հատ ֆոտոներով բան, գանք ու փորձենք, որտեղ այնտեղ հիմնականում դերասանն են, լինելու են այնտեղից։ Մենք գնում ենք այնտեղ համել կաստինգ անելու։ Այդ անմարդաբնակ կղզում, երբ որ ես ընկնում եմ վայրի ցեղերի մեջ, մենք այստեղից ոչ մի դերասան չենք տանում։ Այդ վայրի ցեղերի մեջ լինում է մենակ Անդոն, որը որ տարբերվում է բոլորից։ Իսկ ո՞նց անա հայտնվել այնտեղ։ Դե այդ արդեն ֆիլմը, այդ արդեն երբ որ ֆիլմը տեսնեք, հասկանաք, որտեղ իրոք շատ խնդալու մի հատ բան ենք մտածել, իրոք ինքը շատ խնդալու է լինելու, ու այդ դերասանները, որտեղ որ մենք գյուղում Անդոին գտնում ենք, ես որտեղ որ Անդոին գտնում եմ, այնտեղ լրիվ աֆրիկացիներ են, այսպես մեծ ականջներով, բան, մերկ, այսպես տատիները, պապիները, բան, լրիվ կաստինգը արվելու է այնտեղ։ Այս պահին, որ մենք խոսում ենք այդ կոմպանիայի հետ, իրանք մեզ շատ-շատ նկարներ են ուղարկել, մենք ասենք մեզ դերասաններ, դերասանուհիներ է պետք, իրանք ուրեմն նկարներ են ուղարկել, նամակ գրեցինք, որ ասենք տղեք, այնպես դերասաններ ընտրեք, որ մեզանից գեշ լինեն։ Իրոք շատ սիրուն տղաներ են, որ ասես կաչա տեղած է, ամոր տղաներ, աղջիկներ, բան, ասենք սևամորթ բանը, որ հենց նայում ես, ասում ես ես հավես պատմեցինք ֆիլմի ինչի մասն, ասենք մեզ ավելի շատ էս տարիքով բան, ինչքան տենց բան, ինձ մեզ շատ սիրուն դերասան, դերասանիներ պեջեմ, որտեղ նախ մենք մեզ վատ կզգան, բայց մի հատ շատ սիրուն սև աղջիկա նկար են ուղարկել, սևամորթ աղջիկա նկար են ուղարկել ու այդ աղջիկը երևի թե կլինի, հենց այդ աղջիկն երևի թե կլինի հերոսուհին, ինքը այնտեղ պարուհի է։ Ահա։ Երևի թե այդ աղջիկն է կլինի հերոսուհին, որ ես սիրահարվում եմ ու փորձում եմ այդ աղջիկան ուրբաթի հետ։ Ախեղճ ուրբաթը։ Ուրբաթի հետ փորձում եմ, համոզում ենք, որ ուրբաթի հետ այդ աղջիկան բերենք այստեղ, մի խոսքով չի ստացվում սիրո պատմություն կան։ Մի պատմեք, որպեսզի սպասենք։ Մի խոսքով լավ բաներ կա, հուսով եմ հերոստատիտողին հանդիսատեսին դուր կգա, գայջը։ Այս զրույցի ընթացքում ես փաստեցի մի շատ դրական բան։ Այնքան ուրախ եմ, որ դուք ապրում եք ստեղծագործական լեկա կյանքով, որովհետև անընդհատ խոսում ենք ինչ-որ նախագծերից, որոնք արդեն իրականացվում են, որոնք իրականացվեն, արդեն նախանշված են, նախատեսված են եւ այլն, եւ այլն, ես կարծում եմ, որ արտիստի համար ամենակարևորը դա է։ Ես մենք այսօր իրոք շատ զբաղված ենք ու իրոք այն որ մեկ-մեկ ասեմ թու ինչ լավա որ կա գործ, ինչ լավ կա որ կա քո սիրած աշխատանք ու դու զբաղվում ես քո սիրած աշխատանքով։ Ճիշտ է, կարողա շատ էկրաններին չեն կերևում, բայց մենք թատրոնում, թատրոնից դուրս ինչ որ նկարահանումներ, ինչ որ նոր տեսակ թատրոնը չի դուժում այս ամենից։ Չէ։ Չէ, չէ, կարևոր գլխավոր դերում միևնույն է։ Թատրոնը միշտ կա, թատրոնը դա այնտեղն է, որտեղ որ մենք սնուցվում ենք, թատրոնը այնտեղն է, որտեղ որ մենք ձևավորվում ենք, թատրոնը այնտեղն է, որտեղ որ մենք հանդիսատեսի հետ կարողանում ենք շփվել կենդանի, ստանալ միանգամից այդ էներգիան, լիցքավորվել ու գնալ
տուն, որպեսզի մտածես վաղը ինչ ես անելու։ Իրոք այսօր շատ զբաղված ենք, իրոք այսօր շատ գործեր ունենք։ Ես այստեղ եկել եմ մի 20 օր պետք է մնամ հանգստանամ, իրոք, որովհետև 1 տարի գալ իրոք շատ առելի աշխատանքներ կատարեցինք ու եկել եմ այստեղ հանգստանամ, որովհետև համել այստեղի եղանակը տրամադրում է քեզ, որպեսզի դու հանգստանաս, համել ընկերներից էի կարոտել։ Ասի արդա դուք չեք գալի, չեք գալի, գոնե ես գամ ձեզ տեսնեմ։ Գոնե դուք գաք, ես էլ եմ ուրախանում, որ ձեզ հաճախում եմ այստեղ տեսնում։ Ես երկու օր մի հատ է մայկա բան կտանք, նվեր կտանեմ, ընդդեղ կտամ կասեմ, որ սա առավտուրը ես եմ, սկսեց բաներ ասում արդեն։ Հիմնականում գալիս տենց հանգստանալու հետ էր կապված այս անգամ։ Ես շատ ուրախ եմ, ամեն դեպքում նաև առիթ եղավ բեմի վրա տեսնելու ձեզ Վահագի հետ, և շատ հետաքրքիր և հաճելի երեկո էր, կարծում եմ մարդիկ ձեզ կարոտել էին ամեն դեպքում և կսպասեն ձեր վերադարձին արդեն նոր ներկայացումով, և որպես ամփոփում Ռաֆայել Երանոսյանը այս պահին ինչ մտածմունքների մեջ է և ինչ որոնումների իր մտքի գաղափարների և ընդհանուր շատ մտքեր ու շատ գաղափարներ կան, շատ ու չգիտեմ, կփորձենք կհասցնենք այդ մտքերն ու գաղափարները իրականացնել, որովհետև ամեն տարի պետք է փորձես այդ ժամանակահատվածում պետք է փորձես անես, որովհետև եթե մի տարի մեծանում ես, արդեն մարմինը դեռ թույլ չի տալի, որ անես, ինչ որ անցած տարի։ Այսօր անընդհատ խոսում ենք մեծանալուց, լավ, այդպես չի, բայց չէ, մեծանում ենք, չես կարա փախ, մեծանում ենք, Գայանե ջան, մեծանում ենք բարոյի սեվակ, մեծանում։ Ես չեմ ուզում ընդունեմ դա։ Ընդունես թե չընդունես, ծավտանը, բնը Ջեքսոնն էլ չեր ուզում, ես դա տեսար ինչ եղավ հետ ծավտանը, շատ մարդիկ։ Մեծանում ենք լավ իմաստով։ Ես ուզում եմ հասունանում ենք։ Հասունանում ենք, մեծանում ենք, հասունանում ենք լավ իմաստով, որովհետև եթե այս տարի ես խոսքնակի իմ օրգանիզմը ինձ թույլ է տալի, որ ես իշխոր մի հատ բան եմ, հաջորդ տարի կարող է իմ օրգանիզմը արդեն թույլ չտա ես դառնամ։ Չէ, թող թույլ տա, որովհետև այս տարի եք ամուսնանալ։ Այս տարի եք ամուսնանալ, այդ է կա։ Շատ բաներ կան ու կփորձենք ավելի շատ, կփորձենք հասցնենք, որովհետև շատ кайֆ է, երբ որ շատ հաճելի է, երբ որ դու այդպես քո սիրած աշխատանքով ես զբաղվում ու փորձում ես այդ քո սիրած աշխատանքով ուրախացնես, տրամադրություն պարգևես ու խոսես այն բաների մասին, ինչի մասին, որ դու չես կարող ոչ մի տեղ խոսես։ Ես անչափ ուրախ եմ, որ մենք հանդիպեցինք, անչափ ուրախ եմ, որ լսեցի այս մոտավորապես 1 ժամվա ընթացքում ես քան։ 1 ժամ անցավ։ Մոտավորապես, այո։ 1 ժամ էլ անցավ մեր կյանքի։ Եվ այսպես ուրախ իմ հյուրերից ցույց չեն տալիս։ Կգոլորվի մարդիկ, թող որ այս երկրս միշտ ձեզ հետ լինի, տխրության պահին ձեզ մենակ չթողնի։ Այո, եւ ասեմ, որ իմ տխրության պահին իմ լավ ընկերները ինձ երբեւե մենակ չեն թողնում։ Դու մյուս անգամ չասես, որ ես տխուր եմ։ Ես չեմ։ Չասես այդպես բան։ Այլևս այդ չեմ սիրում։ Այդ չեմ սիրում։ Ես տխուր եմ, ես հոգնած եմ, վայ, ես հավես չունեմ, վայ, չկա այդպես բան։ Ես միշտ ասել եմ, հազար ներողություն, մի բան ասեմ։ Ես միշտ ասել եմ։ Դա հատուկ դասընթաց է ինձ համար։ Ես միշտ ասել եմ, չեմ կարում, բար պետք չլինի։ Եթե չես կարում, արա, փորձի։ Եթե ինչ որ մեկ արել, ուրեմն մի բառից ես չունեմ։ Եթե ինչ որ մեկ արելա, դու էլ պետք անես։ Եթե ինչ որ մեկը չի արել, ուրեմն դու կլինես առաջինը։ Ավելի լավ կանես։ Այո, դու կլինես առաջինը, այնպես որ պետք է խզարել, ապրել, աշխատել, ուրախանալու, ստեղծագործել ու այդ կյանքին մեռնել։ Եվ ունենալ նման ընկերներ։ Այո, այո, շատ, շատ ընկերներ։ Ես եմ շնորհակալ Գայանե ջան, իրոք ինձ համար էլ էր շատ հաճելի, ինձ համար էլ էր շատ լավ, ես էլ ահագին դիսկաթափվեցի, խոսեցի, կուտակվել էր ներսումս ու տեղ չկար խոսելու, գեղեցիկ չկար, որպեսզի մոտ կարողանայի արտահայտվել, իսկ այսօր էս հնարավորությունն է գեղեցիկի մոտ արտահայտվելու, կիսվելու, դիսկաթափվելու։ Շնորհակալ եմ քեզ, որ դու կաս, շնորհակալ եմ, որ դու շատ գեղեցիկ ես ու հմայիչ, շնորհակալ եմ, որ դու ներկայացնում ես մի ամբողջ ազգ քո հմայքով, քո ժպիտով ու քո ամեն ինչով։ Ես շնորհակալ եմ քեզանից, ես քեզ շատ սիրում եմ, ես քեզ շատ կարոտել էի ու ուզում եմ, որ քեզ միշտ տեսնեմ եթերում, ուզում եմ քեզ միշտ տեսնեմ ժպտալուց, ուզում եմ քեզ միշտ տեսնեմ։ Միշտ կտեսնեմ։ Եթե ես կուրանամ էլ, բայց քեզ տեսնեմ։ Աշխարհը մի օքի մնա, որ ես պետք է տեսնեմ, դա լինես դու ցավը։ Տորակալ եմ, Անդոյնը 1-1 երկրից դուրս թողեք, որ իրանել է ստեղ տեսնեմ։ Անդոյնը գրում դրան շուննա, որ Անդոյն անդա տա Անդոն, Անդոն։ Մենքերն էլ, լավ, հիմա։ Անդոյն ցավը տանեմ, Անդո ջան։ Այսօր հարսանիք է։ Այս ընթացքում որ ես եկել եմ, ինքը ես եկել եմ ծախսելու ստեղ։ Ինքը դա փող աշխատում։ 3 գործ, բայց արդարա, ինքը աշխատում է, այս դու հանգստանում ես։ Բայց համել նենցա, որ մենք երբեք մեր փողերը
ինձ չի եղը։ Հիմա ինքը աշխատում, բայց ես այդպես պրոցենտ ունեմ։ Մեկ այ վաղը կզանգեմ, կասեմ Անդոջան, բա աշխիս հենց չի նստեմ, ոնց որ այն ինչ որ պետք է տայր։ Անդոն մեզանից անպակաս, ա մեր հաղորդում ամեն դեպքում ավարտվում է։ Մենք դեռ շատ խոսելիքներ ունենք, եթերից դուրս ենք դեռ խոսելու։ Շատ շնորհակալ եմ այս դրական լիցքերի համար եւ այս արագ մեկակնթարթի պես անցած մեկ ժամը համար։ Շնորհակալ եմ։ Ես լավ եղեք, սիրելի հեռուստադիտող, ես ձեզ շատ սիրում եմ։ Աստված օրհնի ձեզ, ձեր բոլոր ընտանիքներին առողջ եղեք։ Թող բոլորիդ գործերը լավ լինի, մենք էլ գանք այստեղ ներկայացումներով, դուք էլ փողերը ծախսեք, բերեք տակ մեզի, մենք էլ տանենք այդ փողերը, լցնենք բյուջեն։ Ահա։ Հանրապետության։ Լավ։ Ամեն դեպքում ավարտը շատ լավն էր, դրական եւ իհարկե սպասենք, որ հենց այդպես էլ կլինի։ Այնպես ես գալիս, այնպես գնում, ով դու արարող եւ ավերիչ, որ դժվար է մարդ գլխի ընկնում, բերածդ ինչ էր, տարածդ ինչ։ Գալիս ես որպես իրարանցում եւ անց ես կենում որպես երազ։ Կյանքիմ դու ծրի ներկայացում, բայց ինչքան թանկ ես նստում վրաս։ Համոսահյանի այս տողերով էլ այսօր կավարտեմ իմ հաղորդումը։ Ամենալավն ու բարին ընձեզ։ Ցտեսություն։